Հայաստանում պատերազմական իրավիճակով պայմանավորված առնդրատվականը զրուցել է Գեղամասարի նախկին ղեկավար Հակոբ Ավետյանի հետ, պարզելու համար, թե ինչ իրավիճակ է այս պահին տիրում Սոտք համայնքում։ Չէր հանդարտ անցել, բայց առավոտը երևի մի ժամ կլնի արդեն, մի ժամ կլնի, ուժեղ ռմբակոծում է այլի, գյուղներ Զորամասի վրա հետ։ Իսկ վիրավորների մասին ինչ տեղեկություն ունեք, գյուղացիները ասենք, որովհետև հայերից խուճապի մեջ անհասկանալի աղող, ինչ անում, ուրա շատերը չենք էլ հասկանում ինչը, հստակ բաներ չենք կարող ասեմ այդ մասով, բայց հենց հիմա ռմբակոծվում է, դա հաստա։ Որ կոնկրետ ուղղություններով Սոտքը, հիմնականում Սոտքն է։ Իսկ գյուղացիները ամբողջովին դուրս են եկել, տարհանվել են, հասցրել են։ Այո, այո, գյուղալերի ժողովրդը դուրս են եկել։ Իսկ իրավիճակով ընդհանուր ձուկ լինելով այդտեղ ձեր աչքերով տեսնելով ո՞նց կնկարագրեք։ Դե շատ ահավոր վատ, պատերազմական վիճակ է գյուղում, էլի այդ այդպես։ Գյուղում շատ սեփական տներ են վնասվել, ներ են տրակը, հրդեհը ընկել, տուն ընկել, այդ վիճակն է հիմա։ Իսկ խոտածած, կանտառածած հատվածները ևս հրդեհված են։ Այո, դաշտային մասերում հրդեհված շատ տեղեր կա, հա։ Այս պահին ևս հրդեհվում են։ Այո, կա, բայց դրան ուշադրություն չեն դարձնում, էլի սարերին ինչ կլինի արդեն օտերը քարած բերցած, հիմնականում բնակավայրերն էլի անհանգստացնողը, որ արդեն տներին են խփում, արդեն բավականին տներ կա քանդված։ Իսկ քաղաքացիական անձանցից, այսինքն գյուղացիներից վիրավորներ կան։ Վիրավոր ունեցել ենք երկու հոգի։ Իսկ այսօր, դե այսօր ես մի ժամկես կլինի արդեն նորից հրետակոծվում է։ Բոլոր տեսակի զինատեսակներից, չէ՞։ Դե հայալի արտիլերիա է, չեմ հասկանում ինչա, որովհետև տարբեր տրամաչափի զենքեր է, ավտոմատ պուլիմեր չի էլի։ Գյուղում ովքեր են մնացել։ Դա համարյա ոչ մեկ։